եկանք Այլիհո, ինչու եկանք Այլիհո, աղջկան տեսին Այլիհո, աղջիկ չունենք Այլիհո, տեսել ենք տեսել Այլիհո, որտեղ եք տեսել Այլիհո, ձեր այգու մեջ Այլիհո, ինչ էր անում Այլիհո, թելեր մանում Այլիհո, ինչ կար գլխին Այլիհո, կապույտ լաչակ Այլիհո, ինչ կար մեջքին Այլիհո, արծաթ կոտի Այլիհո, ինչ կար ոտին Այլիհո, կարմիր մաշիկ Այլիհո, բավոնց եկակ Այլիհո, բրատ կարով Այլիհո, պոչատ հավով Այլիհո, տատիս տատի ծակված թավով Այլիհո!